Այսօր Փաստորեն նորից բանակցային հանդիպում կլինի Մոսկվայում եւ թերևս կարելի է մի փոքր հստակեցնել Վաշինգտոն, Բրյուսել, Մոսկվա այս հերթագայումը հարթակից հարթակ ինչ է, ինչ սկզբունքային հարց է փոխվում, առաջնահերթությունները արդյոք նույնն են եւ արդյոք մի բանակցությունից մյուսը որոշ խնդիրներ, որոնք թվում են լուծված, չեն փոշի անում։ Եվ էլի բանակցային գործընթացի հետ կապված ցանկանայի շարունակել նաև ձեր ասած աշխարհակահաղական առումով ռուս-թուրքական հարաբերությունների որոշակի լարումը որքանով կարող է ազդել բանակցային գործընթացի վրա, դիտարկվում է արդյոք նման տարբերակ։ Նախ ասեմ, որ անկախ տեղից բանակցողները չեն փոխվում, այսինքն Մոսկվայում, թե Վաշինգտոնում, թե Բրյուսելում բանակցողները չեն փոխվում, բանակցում են Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանը։ Եվ նաև այս համատեքստում եմ ասում, որ բանակցություններում հաջողություն ունենալը մեզ է հարկավոր և բանակցային լուծումների հասնելը մեզ է հարկավոր, օրակարգը որևէ ձևով չի փոխվում, սկզբունքային հարցերը որևէ ձևով չեն փոխվում, խոսակցության տրամաբանությունը որևէ ձևով չի փոխվում, այսինքն նրանք շարունակում են մեկը մյուսին։ Ինչ վերաբերվում է Ռուսաստանի և Թուրքիայի հարաբերություններում լարվածությանը, ես կարծում եմ, որ դա որևէ հարաբերություն, որևէ տեղ հարաբերությունների որևէ լարվածություն դրական ազդեցություն չի կարող ունենալ, չնայած մյուս կողմից էլ լարվածություն ասածը նույնպես չպետք է գերագնահատել, որովհետև մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը և Թուրքիան, այո, չնայած որոշակի տարաձայնություններին, շատ ակտիվ համագործակցում են։ Եվ էդ էլ կարելի է նշել, իհարկե մի փոքր ավելի լայն իմ բացման խոսքում նշած տրամաբանության մեջ, որովհետև այո, կան բոլոր երկրների հարաբերություններում էլ կան հակասություններ։ Խնդիրն այն է, թե ինչքանով են այդ հակասությունները վերաճում կոնֆրոնտացիոն տրամաբանության։ Եվ ընդհանրապես հայեցակարգային առումով, տեսեք, մենք մեր մեծագույն խնդիրը որն է, հայեցակարգային և ռազմավարական առումով, ըստ էության մենք մեր պետության գոյության ողջ ընթացքում եղել ենք և գործել ենք կոնֆրոնտացիոն տրամաբանության մեջ, որը իմ կարծիքով մեր մեծագույն պրոբլեմն է բոլոր առումներով և անվտանգային և զարգացման և միջազգային ազդեցության առումով։ Եվ այդ կոնֆրոնտացիոն տրամաբանության մեջ մենք ըստ էության չենք կարողացել և չենք կարողանալու ապահովել մեր երկարատև զարգացումը և մեր անվտանգության ապահովումը։ Ինչ-որ ակնկալիքներ ունեք Մոսկովյան այսօրվա հանդիպումից։ Դե տեսեք, քանի որ ես արդեն ասացի, որ այդ հանդիպումները իրենք առանձին վերցրած հանդիպումներ չեն, առանձին վերցրած հանդիպումից ակնկալիք ունենալը, հենց որ Մոսկովյան հարթակն է կամ ոչ Մոսկովյան հարթակն է, ես ակնկալիք ունեմ մեզանից, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարից, իհարկե մյուս գործընկերներից նույնպես, որ նրանք կարողանան խաղաղության պայմանագրի եւս հնարավոր խաղաղության պայմանագրի եւս մի քանի հոդված համաձայնեցնել եւ կարողանան ինչ-որ լուծման հասնել Լաչինի միջանցքի բացման հարցում։